հարաբերություն Պարոն Կիրակոսյան Ռուբեն Վարդանյանի ձերբակալության հետ կապված այսօր հայտնի դարձավ, որ լուրջ մեղադրանք է առաջադրվել, երեք էլ ձեր գրասենյակը հայտնեց, որ արդեն դիմել ենք, ինչ քայլեր են այս մասով ձեռնարկվում և արդյոք ծանոթ եք Բաքվի սև ցուցակին։ Հենց երկրորդ հարցի սկսեմ պատասխանները կան բնականաբար մամուլում հրապարակումներ տարբեր տեսակի անձանց որոնք թիրախավորվում են բնականաբար Բաքվի կողմից։ Ծանոթ եմ որոշակի, բայց չեմ կարող ասել ինչքանով ամբողջական եմ ծանոթ, որովհետև միգուցե նաև կան այլ մարդիկ, որոնց մասին չգիտեմ ես։ Բայց ինչ վերաբերում է Ռուբեն Վարդանյանին, այո, Ռուբեն Վարդանյանի իրավունքների պաշտպանության երաշխավորման մասով անհատական միջանկյալ ժամանակավոր միջոց պահանջելու դիմում երեք ուղարկել ենք դատարան, և դատարանից պահանջել ենք բնականաբար ոնց որ և ընթացակարգն է նախատեսում կոնվենցիայի հիման վրա երաշխավորել պարոն Վարդանյանի իրավունքները, առաջնային դեպ բնականաբար երկրորդ և երրորդ հոդվածների մասին է խոսքը գրում, կյանքի իրավունք և խոշտանգման համարտկային դաժան վերաբերմունքի արգելք, և հուսով ենք արագ կարձականքի դատարանը, ամեն դեպքում նաև կապի մեջ ենք իր հարազատների հետ էլ, և որոշտանանք դատարանից պատասխան, նաև կփոխանցենք իրենց։ Այն միջազգային դատարաններ Երևանը պատրաստում է դիմել այս հարցով։ Պատրաստվել դիմել եկեք, երբ որ դիմենք իմանանք անպայման, չասեմ, որ դա ենք պատրաստում որ դիմել, բայց երբ որ դիմենք անպայման բնականաբար կիմանանք, երկու հիմնական միջազգային դատական ակցիոն ունենք, մեկը եվրոպական դատարանն է, մյուսը արդարադատության միջազգային դատարանը։ Եվ ներողություն ամեն դեպքում երեկվա ձերբակալությունից հետո Երևանը պաշտոնական Երևանը քայլեր ձեռնարկում է պարզելու, թե Ադրբեջանը այլ պաշտոնյաների ևս ձերբակալելու և կանխարգելիչ միջոցներ։ Դե դրան արդեն պատասխանեցի, որովհետև հրապարակված ցուցակներում կամ հրապարակումներում արդեն տեսնում ենք այն անձանց անունները, որոնք ոնց որ վտանգի կամ ռիսկի գոտում, կամ նաև կարող ենք ենթադրել, թե որ խումբ անձանց մասին է խոսքը գնալ, բայց ամեն դեպքում այդ ուղղությամբ հետևողական կլինենք ամեն դեպքում։ Այդ դրա մասին ճիշտ ասած նորը իմ ասել, մի քիչ ավելի մանրամասները հասկանամ նորերի արձագանքի կանխարգելել ինչի նկատի ունենք։ Հնարավոր ձերբակալությունները այդ անձանց, որոնց դժվարանում է մի քիչ ցավոք սրտի կանխարգելել, չեմ պատկերացնում ոնց հնարավոր կլինի անել, շատ ցավում եմ, բայց կարծում եմ ավելի շատ ըստ պոստ ֆակտում պետք է գործենք, թե ինչ իրականում ընթացակարգն է։ Հնարավոր ամեն դեպքում, այսպես ասեմ, որոշակի միջոցներ կան, որոնց մասին կարծում շուտով կիմանանք, որ փորձենք մենք այդ հնարավոր իրավական միջոցները օգտագործել, որպեսզի ձեր ասած կանխարգելման ուղղությամբ աշխատանք, բայց չեմ կարող այս պահին բարձրացնել։